սպասվող լրահոս իրադարձություններ, որ դեռ տեղի չեն ունեցել։ Արմենպրեսի խմբագրությունից ներկայացնում է գործակալության թղթակից Աննա Գզիրյանը։ Բարև ձեզ, Արմեն Պրես պետական լրատվական գործակալությունը լրատվական ռադիոյի եթերում ներկայացնում է այն ամենն, ինչի մասին կկարդաք, կլսեք ու կտեսնեք այսօրվա լրահոսում։ Այսօր սեպտեմբերի 19-ին կմեկնարկի ավանդական դարձած Սիրահայ մշակույթի շունչ Երևանում բարեգործական ցուցահանդեսոնա վաճառը։ Հայաստանում գտնվող սիրահայերն այցելուներին կներկасնեն իրենց ձեռքի աշխատանքը՝ քաղցրեղեն, ասեղնագործ ծպրոցներ, արծաթե զարդեր եւ այլն։ Գիտությունների ազգային ակադեմիայում կանցկացվի Վիկտոր Համբարձումյանի անվան Բյուրականի աստղադիտարանի հիմնադրման 70-ամյակին նվիրված միջազգային գիտաժողով։ Գիտաժողովը կանցկացվի Անկայուն տիեզերք, էներգետիկ պաշարներ, ակտիվության երևույթներ եւ էվոլյուցիայի գործընթացներ թեմայով։ Սեպտեմբերի 18-ից 21-ը տեղի կունենա ֆինանսական օմբուդսմենների միջազգային ցանցի Info 2016 տարեկան վեհաժողովը։ Խորագիրն է պահպանել անհատականությունը գնալով դեպի գլոբալիզացիա։ Ներկա կլինեն շուրջ 30 երկրների ավելի քան 70 պատվիրակներ։ Կոնֆերանսի մասնակիցները ֆինանսական օմբուդսմեններ են, հեղինակավոր իրավաբաններ, նախկին դատավորներ եւ քաղաքական գործիչներ Եվրամիության անդամ երկրներից, ԱՄՆ-ից, Կանադայից, Մեծ Բրիտանիայից, Ավստրալիայից, Հարավաֆրիկյան Հանրապետությունից, Չիլիից եւ այլ երկրներից։ Էկոնոմիկայի նախարարությունը եւ Հայաստանի զարգացման հիմնադրամը կազմակերպում են հայկական արտադրանքի ցուցահանդես Made in Armenia, արտադրված է Հայաստանում։ Ցուցահանդեսին մասնակցում են 300-ից ավելի հայկական ընկերություններ, ապրանքների եւ ծառայությունների բազմաթիվ առաջարկներով։ Սեպտեմբերի 20-ին Երևանում անցկացվելու է երիտասարդությունը հանուն ընդհանուր ապագայի առաջին եվրասիական քաղաքացիական համաժողովը։ Միջոցառմանն ընթառաջ այսօր լրագրողների հետ հանդիպմանը զարգացում հասարակական շարժման նախագահ Վահրամ Եղիազարյանը, Երևանում գիտության եւ մշակույթի ռուսական կենտրոնի տնօրեն Մարկ Կալինինը մանրամասն կներկасնեն համաժողովի ծրագիրը, նպատակը։ Սեպտեմբերի 21-ին Մարզահամերգային համալիրում կայանալու է Անկախության սերունդ համահայաստանյան երկչախումբ նվագախմբի համերգը։ Նախագիծը համախմբում է Հայաստանից եւ Արցախից շուրջ 1000 պատանիների եւ երիտասարդների։ Այսօր մամուլի ասուլիսի ժամանակ բանախոսներ, նախագիծի հեղինակ դիրիժոր Սերգեյ Սմբատյանը եւ Անկախության սերունդ երկչախումբ նվագախմբի մի շարք երաժիշտներ կներկасնեն մանրամասները Անկախության 25-ամյակին նվիրված հոբելյանական համերգի մասին։ Գրողների միությունում գրական տապան միջազգային փառատոնի շրջանակում տեղի կունենա հանդիպում Լեհաստանի բանաստեղծների հետ։ Հայաստանում Լեհաստանի դեսպանությունը եւ Հայաստանի գրողների միությունը հրավիրում են ներկա գտնվելու բանաստեղծ Գագիկ Դավթյանի թարգմանությամբ, որպես ձեռքսեղմում խորագիրը կրող արդի լեհական պոեզիայի գրքի շնորհանդեսին։ Իսկ Կոմիտասի Թանգարան ինստիտուտի ժամանակավոր ցուցադրությունների սրահում կկայանա Պուտինայի հայկական հաղճապակու արվեստը խորագիրը կրող ժամանակավոր ցուցադրության բացումը։ Այն նվիրված է Հայաստանի Հանրապետության Անկախության 25-ամյակին։ Միջոցառմանը ներկա կլինի նաև Մշակույթի նախարարի պաշտոնակատար Հասմիկ Պողոսյանը։ Այս եւ այլ թեմաների մասին կարող եք մանրամասն ընթերցել armenpress.am կայքերում եւ լսել լրատվական ռադիոյի եթերում, հետևեք մեզ Twitter-ում եւ Facebook-ում։ Դուք լսեցիք սպասվող լրահոսը, իրադարձություններից առաջ ընկնելով ներկայացրեց armenpress լրատվական գործակալության թղթակից Աննա Գզիրյանը։ Armenpress, իրադարձությունից քայլ առաջ 1918 թվականից։